Բուչակը, և Նարեկացին, և Հովնաթանն, և Սայատնովան, մեկ անգամ ևս ամենայն նովար եղև, և առանց նորան եղև, և ոչինչ, որ ինչ եղև։ Զելիս, քո ականջը միայն շոյ է, հիացքներով կծուցվիս։ Եթե սիրուս վար հրդերից, մինեսեմ պայք սեղաչյա, վար սրտումդ միայն շողա, բուր ու բույզերով կայվիս։ Քեզ եմ դիմում, բայց ի վերջո հասկացա, ինձ եմ դիմում, մարդուն, ով մնաց, չմոռանալով։ Դու ինձ երբեք չկործի, ես միշտ ապրում եմ քո բարերի մեջ։ Ամեն անգամ, երբ մենակ ես այդ լրության մեջ եմ։ Երբ գրեցիր ձյունը, գիտեի, սիրտը ծարել էր, բայց սառույցում եմ արև կար։ Ձյուն է իջնում, բայց քո անուն ինձ համար շատ վախեցի, են մուտանց են գիշեր են, մութը ահեն, չարքեր շատ կար։ Այս ափից բռնեցեք, օ մարդիկ, և կտեսնեք լույս ու կյանք։ Վարդեր են ծլում, այո, սիրելիս այդ օրենք է, բայց կանանց աշխարհում կինը թույլ երայք է, սիրտը ոչ խորը, զգացմունքները մակերույթ էին և երեխայի պես փոփոխ ու կենսու։ Սիրտս խնդրած, սիրտս խնդրած, և լարերը խզվեցին, սիրտս խնդրած, կուծքս խնդրած, և լարերը Սիրտս պոկեցին, տարան, ցավս խորն է, ճար չկա, ճար կա, ճարանող չկա, ես ինչ սուրում աշխար է, սրտացավանքեր չկա, լավ օրերս գնացին, ափսոս ասին գնացին, ես ինչ սուրում աշխար է, սերդարդերս մնացին։ Գետակի վրա, թեքվել է Vazov ջրերի երազաշվար ու ծնվում արեք և դրուկը կա Խոսքը ուղղել մեր մեծ բանաստեղծին, երեք նրա ծննդյան 150-ամյակն այսօր մենք ապրում ենք նրա բանաստեղծություններով, շնչում ենք և երևի թե մեկ 1000-րդ անգամ համոզվեցիք, որ Իսահակյանի երգերը այսօր էլ ենք լսում ենք սիրով, ունկնդրում ենք սիրով և նույնիսկ երգում ենք սիրով։ Այսքան մթերբեք ես նաև ուզում եմ իմ շնորհակալությամբ երախտիկի խոսքն ուղղել Տիկին Ավետիսյանին, բեմական այս արվեստի համար շնորհակալ եմ ձեզ, որ դուք կարողացաք շնորհակալություն հայտնել, որովհետև մեծ պատրաստակամությամբ դասերից հետո մնալով հիացած եմ մեր Ավետիկ Իսահակյանով, մինչև վերջ շատ լուրջ իր դերը տարավ և ձեզ ամերեխեք ջան շատ ապրենք, հոյակ ապրենք, վայելել ենք ամեն վարկյանը։